Մամուլում լուրեր են տարածվել, որ վերջերս դժբախտ դեպք է տեղի ունեցել 90-ականներին հայտնիություն ձեռք բերած երգչուհի Լիլիթ Կարապետյանի ընտանիքում, մահացել է նրա մորաքրոջ դուստրնով պապականին երիտասարդը։ Դեպքը տեղի ունեցել մոտավորապես 1 ամիս առաջ։ Հավելենք, որ Լիլիթի կյանքում դժբախտություններն ասես շատ են։ Նավաղ տարիքում կորցրել է հայրիկին ապա եղբորը։ Նշենք, որ Լիլիթն ընդամենը 9 տարեկան է, երբ հայրը մահացել է։ Բացի այդ, Լիլիթը պարբերաբար հրապարակումներ է անում եղբոր մասին։ Վերջինս 3 շնորհավորել էր եղբոր ծնունդը գրելով հետևյալը. «Կարենս, ծնունդը շնորհավոր, իմ անբիծ, մաքրամաքուր, արդար, եզակի, սիրուն, անթերի, ոնց եմ ապրում առանց քեզ մինչև հիմա»։ Երգչուհին չնայած կյանքի բազմաթիվ հարվածների շարունակում է երգել և աշխատել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։